Ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը սիրով միանում է Յոլյան արյունաբանության և ուռուցքաբանության կենտրոնի կողմից կազմակերպված արյունատվության արշավին։ Արյունատվությունը նախ և առաջ ինձ համար հավասարությունների միջոցառում է։ Այստեղ բոլորի արյունը ունի նույն արժեքը և այդ արժեքը մարդկային կյանքն է։ Բոլորս կարող ենք արյան դոնոր դառնալու միջոցով փրկել 1, 2, անգամ 3 կյանք մեկ արյունատվության շնորհիվ։ Եվ սա նաև բարի կամքի դրսևորում է, բարություն անելու ցանկության ամենակարևոր դրսևորումներից է, երբ քեզնից ընդամենը ժամանակ է պետք հատկացնել և կարողանալ դրա միջոցով օգնել ուրիշին, այսինքն ընդամենը ցանկություն է պետք մարդուն օգնելու։ Իմ խորին ու անկեղծ շնորհակալությունն եմ հայտնում ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի բոլոր աշխատակիցներին, ովքեր այսօր մասնակցում են արյունատվությանը, և կարծում եմ սա կարող է լինել լավ սկիզբ հետագայում շարունակություն ունենալու, շարունակական դարձնելու այս պրոցեսը։ Եվ էստաֆետը սիրով փոխանցում եմ ակադեմիկոս Ավդալբեկյանի անվան առողջապահության ազգային ինստիտուտին։